Տուր, ցույց տաս, տալիս եմ ժամացույցը։ Ես TikTok-ում կամ, բայց TikTok-ի մեջ դու չկաս։ Ես չկամ։ Ոնց ես լավ բաներ եմ նայում, բայց դու չկաս TikTok-ում։ Բա ոնց ես ինձ ճանաչում։ Դու լավը ճանաչում եմ, ախպեր։ Եթե ինձ ցույց տաս հենց հիմա TikTok-ում հետևում ես։ Ախպեր, քեզ չեմ հետևում։ Ես ընդհանրապես հետևում եմ, բայց TikTok-ում չեմ հետևում։ Instagram-ում եմ հետևում, YouTube-ում։ Instagram-ում հետևում ես։ Ցույց տու։ Եթե Instagram-ում follow Facebook-ով ցույց տամ։ Ես Facebook չունեմ, ախպեր։ Դե չկա, Facebook-ի live-երում կաս։ Չէ, ախպեր, դա իմ անունով էջ եմ բացել։ TikTok-ում եմ ցույց տալի։ Ցույց տու, եթե ցույց տաս հենց հիմա հետևում ես, ժամացույցը տալիս ենք։ Մի րոպե։ Ախպեր, գիտեմ որ դու լավ է։ Չէ, պետք է հետևես ինձ, է։ Տենամ, չես է։ Ախպեր, հետևում, ուզում ես ցույց տամ, քանի հատ կադրում եմ։ Գնացինք, չի հետևում, մյուսին տենանք անեք։ Ժամացույցը մի հատ տենամ։ Տենալու համար պետք է հետևես։ Արդեն ուշ է։ Գնացինք, փախանք, փախանք։ Հա։ Հա, ախպեր, տալիս եմ։ Լավը չի։ Քոնինից կարող է լավը չի, տալիս եմ։ Մի հատ ձրի եմ տալի, մի հատ էլ մունաց ես գալիս։ Չէ, ինչ ժամացույց, ինչ գնանոց է։ Ախպեր, էս 200 դոլարանոց։ 200 դոլար փող տալիս ես 200 դոլարը ժամացույց։ Դե դու իմ հետ բազար ես անում։ Դե ես չեմ ուզում, իմ 2000 դոլարանոց ժամացույց է, ես 200 դոլար փող եմ։ Քո 2000 դոլարանոց է։ 20000 դոլարանոց ժամացույց է։ Այս ժամացույցը։ Հա։ Վաչերոն Կոնստանտինը օրիգինալ։ Աստված օրհնի, դառնա Rolex-ին, Diamond բանը, Rainbow։ 20000 դոլարանոց ժամացույց է, տալիս ես 200 դոլար։ Էսի։ Հա։ Մի հատ կարամ տենամ, ես չեմ տալիս։ Վաչերոն Կոնստանտինը։ Շատ լավ, ախպերս։ Всё, գնացինք առաջ։ Ահա։